Շարունակում ենք մեր հաղորդումները։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Գյուլնար Ղարաբաղլու հայաստանյան իրողություններին նվիրված հաղորդաշարը։ Ղարաբաղահայերը կրկին բողոքի ակցիա են անցկացրել Երևանի կենտրոնում, ինչպես իրենք են ասում, ի պաշտպանություն իրենց իրավունքների։ Ըստ հայկական լրատվամիջոցների, ապրիլի 1-ից Նիկոլ Փաշինյանի կառավարությունը դադարեցրել է ղարաբաղցիների համար նախատեսված 40 գումարած աջակցության ծրագիրը, ինչը մեծայրույթ է առաջացրել այդ մարդկանց շրջանում։ Ակցիայի մասնակիցները բողոքում են, որ իրենց եկամուտը բավարար չէ եւ բնակավարձը վճարելու եւ գոյատևման նվազագույն պայմանները բարելավելու համար։ Նրանք պահանջում են իրենց ապահովել աշխատանքով եւ տնով, սակայն հայ հասարակության շրջանում ոչ բոլորն են աջակցում ղարաբաղահայերին։ Նրանց թվում է նաեւ հայտնի հայ բլոգեր Նատալի Ալեքսանյանը։ Թե բա ոսկեղենը լցնում են վրան ու գնում են միտինգ անելու։ Միտինգի հիմքում էլ ինչեր ընկած։ Նիկոլը պետք է մեզ պահի։ Նախ ձեր համար Նիկոլ չի, պարոն վարչապետն է, այդ քրչեր։ Պարոն վարչապետ, ես ձեզ կսովորեցնեմ երկրի ղեկավարի մասին հարգանքով խոսեք։ 1. Երկրորդ, այդ freedom պաստառները, որ բռնել եք ձեռներներդ գնացել եք, թե բա freedom, էտում եք freedom անում։ Ռուբեն Վարդանյանին, մեգուցե Արկադի Ղուկասյանին, մեգուցե Բակո Սահակյանին, դուք լուրջ եք։ Նատալի Ալեքսանյանը պնդում է, որ ինչքան էլ Ղարաբաղյան կլանն ու ընդդիմադիր ուժերը փորձեն խանգարեն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրմանը, այդ պայմանագիրը անպայման կստորագրվի, քանզի ամենակարևորն այսօր խաղաղությունն է տարածաշրջանում։ Շուտով խաղաղության թուղթներ կլինի, բայց այդ ձեր Բակոյախառը, Արկադիկներն ու Ռուբեն Վարդանյանները երբեք Բաքվի բերդից դուրս չեն գալու։ Իրանք ավելանալու են ու չպակասեն։ Հետ այսու ոչ մի ղարաբաղցի չհամարձակվի պահանջ ներկայացնի իմ երկրին, Հայաստանի Հանրապետությանը։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեք։ Մինչև օրս Հայաստանի Հանրապետությունում քաղաքացի է 8437 Ղարաբաղցի։ Իրանցից բացի ոչ ոք իրավունք չունի Հայաստանի Հանրապետությունում պահանջ ներկայացնի։ Իմիջայլոց այն օրը պատահաբար աչքովս ընկավ, որ Արցախի փաստաբանների պալատ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ներսում։ Այդ ձեր դրոշները վերցրեք, գնացեք այդ փաստաբանների պալատի մոտ, ձեր պահանջները ներկայացրեք ձեր Շահրամանյանին։ Շահրամանյանը իր մեքենան որ վաճառի, մի մեքենան 3 հատ բնակարան կգնի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունից ընդհանրապես գործ չունենաք։ Գլխներիցդ հանեք, որ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում երբևիցե էլ Ղարաբաղցի ղեկավարը գալու։ Մենք բոլորս վարչապետ Փաշինյանի թիկունքին կանգնած ենք։ Ինչպես տեսնում են, Գառնան գալուստով հայ ռևանշիստները կրկին գլուխ բարձրացրին։ Ցույցերի հիմնական նպատակը վարչապետ Նիկոլ Փաշինյանին տապալելն ու իշխանությունը զավթելն է։ Իրենց նպատակին հասնելու համար նրանք օգտագործում են ղարաբաղցի հայերին։ Եվ այսօր, երբ Հայաստանը հնարավորություն ունի խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ եւ փակել թշնամանքի էջը, հայ ազգայնամոլները կրկին նոր պատերազմ են հրահրում։ Այդ մարդիկ չեն հասկանում, որ 30-ամյա ագրեսիա եւ ադրբեջանական հողերի օկուպացիայի ընթացքը Հայաստանին ոչ մի լավ բան չտվեց, եւ որ Ադրբեջանի հետ հերթական պատերազմը կլինի Հայաստանի վերջը։